Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, երեկ եւ այսօր այս դահլիճում տեղի ունեցած, ես կասեի, խայտառակ իրադարձությունները ինձ մղում էին փոխել իմ հիմնական ելույթը եւ հանդես գալ այլ ելույթով, բայց կարճ գիտակցելով, թե որտեղ ենք մենք գտնվում, ինչ ենք քննարկում, որոշեցի չփոխել ելույթս եւ հանդես գալ այն ելույթը, որը ես նախապատրաստել էի նախորդ, բայց չեմ կարող չհանրադառնալ մինչ ելույթի հիմնական մասին ասնելը մի քանի իրադարձությունների։ Նախ ամենակարևորը, այս գիշեր ազգային անվտանգության ծառայությունը տարածեց մի հաղորդագրություն, որում ասված է, մեջբերում են բառացիորեն, օգոստոսի 25-ին ժամը 23:00-ի սահմաններում ադրբեջանական կողմը փակել է Կապան Գորիս միջպետական ճանապարհի Կարմրաքար Շուռնուխ հատվածը։ Նշված հատվածում գտնվող տրանսպորտային միջոցները տարհանվել են։ Աշխատանքներ են իրականացվում ճանապարհը բացելու, մարդկանց եւ տրանսպորտային միջոցները տեղաշարժի բնականոն աշխատանքը վերականգնելու ուղղությամբ։ Հասկանում եք, մենք հիմա ստեղ քննարկում ենք կառավարության ծրագիր, երեք առաջի օրը ունենում ենք ինչ-որ բանավեճեր, բանը հասնում է մարտերի, բայց մեր երկրի անվտանգությունը գտնվում է լուրջ սպառնալիքի տակ։ Մեր ճշնամի երկիրը փակել է մի ճանապարհ, միջպետական ճանապարհ, և մինչև այս պահը մենք տեղյակ չենք, արդյոք Սյունիքը կտրված է Հայաստանի Հանրապետության մնացած մարզերից, թե ոչ։ Պաշտպանության նախարարը ասում էր, որ եթե Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը անգամ 1 սանտիմետր խախտեն, կիրառվելու է ուժ և ճշտամին դուրս է շպրտվելու։ Պարոն նախարար, խնդրում եմ ձեր մեկնաբանությունը այս հարցով, դա ի վերջո մեր միջպետական ճանապարհը, մեր ինքնիշխան տարածքն է, թե ոչ։ Եվ կուզեի, որպեսզի պարոն Նիկոլ Փաշինյանը նաև անդրադառնար իր եզրափակիչ ելույթում այս հարցին և ասեր, ի վերջո ինչ փաստաթղթով է կարգավորվում Գորիս Կապան միջպետական ճանապարհի կարգավիճակը։ Եղան նաև երկու հայտարարություններ, որով մեկը ուղղակի, մեկը անուղղակի սպարապետ Վազգեն Սարգսյանը մեղադրվեց ծանր հանցագործությունների մեջ։ Մեկը պետական հեղաշրջում իրականացնելն էր, մյուսը հայրենիքի դավաճան լինելը, որովհետև սպարապետ Վազգեն Սարգսյանը եղել է պաշտպանության նախարար և այդ ժամանակահատվածում անձամբ ես ճանաչում եմ բազմաթիվ մարդիկ, որոնք ազատվել են զինվորական ծառայությունից։ Ես այսքանով ներածական խոսքս կավարտեմ և կանցնեմ իմ հիմնական ելույթին։ Եվ այսպես Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության սիրելի քաղաքացիներ, հարգելի գործընկերներ, իմ ելույթը ուզում եմ սկսել երկու սկզբունքային հարցով։ Հարց առաջին. Կառավարության ներկայացված ծրագրում լավ գաղափարներ, ճիշտ մոտեցումներ կան, պատասխանը շատ պարզ է, իհարկե կան, և քննարկումը թե կարող է լինել ավելի լավ ծրագիր, մի տեսակ արհեստական է, կարող է լինել մի քիչ ավելի լավը, մի քիչ վատը, կարող է լինել այս կամ այն տարբերություններով, բայց դա էական բան չէր փոխի, որովհետև անմիջապես գալիս է երկրորդ հարցը։ Կա երաշխիք, որ այս ծրագիրը կատարվելու է, դառնալու է իրականություն։ Իմ կարծիքով ոչ, չկա։ Իսկ նման եզրահանգման հիմք է տալիս երկրում այսօր առկա մթնոլորտը և հասարակական տրամադրությունները։ Նման եզրահանգման հիմք է տալիս գործող իշխանությունը, որ ինչքան ուժ ունի, չի հասկանում։ Իշխանական լծակներին այսօր տիրապետողները նման են զրոյական փորձառություն ունեցող այն երեխաներին, որոնց ինչքան էլ ասում ես, չի կարելի հոսանքի հետ խաղալ, միևնույնն է, ասածը հասկանում են միայն այն ժամանակ, երբ երկաթե զողով մտնում են վարտակի մեջ։ Նրանք չեն հասկանում, որ հոսանքը վտանգ է, ու չեն լսում մի արա հորդորը, հետո մի լավ հարված են ստանում ու սկսում սարսափել հոսանքից։
Nuine mer mote. Asmes chi kareli chbanaktsel, chi kareli banaktsayin gortntatsin aitpes anlurj u metsamit veraberel, chen lsum. Heto linum e depkheri kankhapeseli entatsk u nranq ambogh kyankum darnumen paterazmits sarsaphogner. Asmes chi kareli khaghal gerterutyunneri hakasutyunneri vra, chi kareli shantazhi lezvov kam grehik kerpov veraberel gortsnker yerkernerin, chen lsum. Heto linum e depkheri kankhapeseli entatsk u nranq darnumen inknuruin. Որևէ բան որոշելուց սարսափողներ։ Վախ չունեն միայն նրանք, ովքեր չեն հասկանում, բայց անվախ են միայն մինչև առաջին հարվածը։ Այնինչ այս օրերին կատարվում է Հայաստանում լրագրողների, պատգամավորների, համայնքապետերի և մյուսների հանդեպ, վախ չունենալու արդյունք է։ Կրկնում եմ, վախ չունեն, որովհետև չեն հասկանում, որովհետև դեռ երբեք միջազգային ծանր բանաձևերի վերպետական դատական ացյաների և այլ գործիքների հարվածներ չեն զգացել։ Ես երբեք չէի մտածի, որ կրկին կասեմ կանգ առեք։ Ասում եմ, որովհետև տեսնում եմ, թե ինչպես է իշխանությունը գնում և երկիրը տանում դեպի մի նոր և վտանգավոր ծուղակ։ Այդ ծուղակի էությունը հանրային տրամադրությունների սխալ ընկալումն է և անվերապահ հաղթածի խապկանք հոգեբանությունը։ Իմ պարքն է զգուշացնել, որ հանրային տրամադրությունները շատ ավելի խորն են, շատ ավելի ռիսկային, քան ընտրությունների թվային արդյունքները։ Գուցե ձեզ վստահություն է տալիս անընդհատ ասել, թե ժողովուրդը մեզ արդեն գնահատական է տվել, մեզ է ընտրել, մեզ ներել է, մեզ սիրել է և այլն։ Զգուշացնում եմ, դա մեծ ծուղակ է։ Կա ծանր ճնշող մի համոզմունք, ինչ որ մի շատ կարևոր բան, այնպես չի գնում։ Իսկ սխալի էությունը հետևյալն է։ Մենք չենք ուզում, չենք կարողանում, խուսափում ենք հասկանալ տեղի ունեցած աղետի ողջ խորությունը, չհասկանալ ու չընդունել կատարվածի մասշտաբները, նշանակում է մեծացնել հաջորդ աղետի հավանականությունը։ Մենք շատ հեշտ ենք ասում 44 օրյա պատերազմ, կարծես թե 45-րդ օրվանից կյանքը վերականգնվել է։ Մենք շատ հեշտ ենք ասում հազարավոր զոհեր, հարյուրավոր գերիներ, անհետ կորածներ։ Մենք շատ հեշտ ենք ասում Արցախի Հանրապետության 75%-ի կորուստ։ Մենք շատ հեշտ ենք ասում անվտանգային նոր մարտահրավերներ և այլն։ Ամենավեծ վտանգը նրանում է, որ նոյեմբերի 10-ից հետո Հայաստանում չի եղել խորքային քննարկում և խորքային ըմբռնում տեղի ունեցածի ծավալների պատմական նշանակության վերաբերյալ։ Մեր երկրի, մեր ժողովրդի կյանքում տեղի են ունեցել պատմական աղետալի փոփոխություններ և ծառացել են նոր սուր մարտահրավերներ։ Շատ բան է փոխվել ու դրանց դիմակայելու համար կարծում եմ անհրաժեշտ է հասկանալ կատարվածի մասշտաբները, սառը հաշվարկել առաջիկա ռիսկերը, գրագետ քայլերով գնալ դեպի ջարդված պետականության վերականգնում։ Մնացածը կներեք ժամավաճառությունը։ Ինչն էլ հենց կազմում այս ծրագրի մեծ մասը։ Այսօր Հայաստանն ունի մեկ հիմնական խնդիր՝ ապահովել անվտանգությունը մեր և Արցախի։ Մեր պետության և ժողովրդի բոլոր ռեսուրսները պետք է դրվեն այս խնդրի լուծմանը։ Դա պետք է արվի բոլոր միջոցներով՝ դաշնակիցների հետ, հակառակորդի հետ, բանակցությունների միջոցով, զինուժի համագործակցության նոր գաղափարների միջոցով։ Բայց թիվ մեկ խնդիրը սա է ու մենք սա պետք է լուծենք։ Մենք չպետք է վախենանք միջազգային հանրության հետ նոր գաղափարներով խոսելուց։ Մենք չպետք է վախենանք դաշնակիցների հետ նոր գաղափարներ քննարկելուց։ Մենք չպետք է վախենանք ոչ բարյացակամ հարևանների հետ դժվար խոսակցությունից ու նաև ոչ ասելուց։ Ընդհանրապես մենք չպետք է վախենանք, բայց ոչ թե չվախենանք չհասկանալու պատճառով։ Այս համատեքստում ես ձևակերպել եմ 3 հարցեր և ակնկալում էի հիմնական զեկուցողի պատասխանները լսել, ուղղակի ժամանակի սղության պատճառով հարցերս կփոխանցեմ գրավոր և անցնեմ ելույթից եզրափակիչ փուլին։ Հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, ես վստահ եմ,
եւ համոզված եմ, որ առաջկա տարիների համար չափազանց կարևոր խնդիր է հայկական աշխարհի միասնականության վերականգնումը։ Նոյեմբերի 9-ին ձեր ստորագրած ամոթալի փաստաթուղթը մեծ փլուզումներ է առաջացրել հայկական աշխարհում։ Արցախը միշտ եղել է մեր միասնականության եւ ազգային ինքնագիտակցության առանցքներից մեկը։ Ես հասկանում եմ, շատ դժվար է համախմբվել պարտության եւ կորստի շուրջ։ Այսօր Արցախը 20 րոպե, 20 վարկյան։ Այսօր Արցախ իրեն լքված է զգում։ Սփյուռքը օտարված, Հայաստանը մոլորված։ Չկային այն առանցքները, գաղափարական եւ ազգային նպատակները, որոնք դարձյալ մեզ կդարձնեն եռամիասություն, կդարձնեն ուժեղ միասնական ազգ, կվերականգնեն մեր ազգային արժանապատվությունը։ Այստեղ պետք է գրագետ, դժվար ու համառ աշխատանք, ու այդ դեպքում մենք անպայման կունենանք հաջողություն։ Ինչու եմ ես այսքան կարևորում, որովհետև հենց որ մենք կարողացանք վերականգնել մեր եռամիասնությունը, մեր ազգային միասնականությունը եւ արժանապատվությունը, մենք շատ ավելի հեշտ կկարողանանք բանակցել մեր դաշնակիցների հետ ու շատ ավելի հեշտ կկարողանանք խաղաղություն հաստատել մեր անմիջական հարևանների հետ։ Իսկ դա պետք է սկսել հասարակական համերաշխություն ապահովելով։ Մի բան, որ երեկ եւ այսօր գործող իշխանությունները հաջողությամբ տապալեց այս դալիճում։ Եվ վերջում երկու խորհուրդ։ Կանանց վրա պետք չէ զորք ուղարկել։ Ընդհանրապես պարլամենտում պետք չէ զորքով հարցեր լուծել։ Դա մի օր կհանգեցնի, պահակախումբը հոգնել է, քնել է ուզում, հայտնի պատմական ձևակերպմանը։ Կամ եթե ուզում եք, ձեր գործն է, շարունակեք նույն ոգով, չէ՞ որ դուք անվախ եք, երևի որտեվ չեք հասկանում։ Շնորհակալություն։